Բարև բոլորին, այսօրվա ավտոն BMW է, ինչ խնդիր ունի, հիմա ցույց կտամ։ Ուրեմն սենց, այս կռիլոյի արանքը մի քիչ լայն է։ Ստեղը, նայեք, կապոտի ու աբլիցովկի արանքը նեղ է, գալի այ սենց լայնանում է, այս կողմը вообще է լայնանում։ Համ ֆառն է կախ, համ այս հատվածն է կախ։ Հիմա պիտի բարձրացնենք, դզենք, բերենք տեղը։ Նաև այս կռիլոն է բարձր կայնում կապոտից, էդ էլ հեսա պիտի դզենք, տենանք ոնց է ստացվում։ Պահենք այ սենց, ու ստացվում է սենց, եկանք էս կողմը, էս կողմը որ շատ լեն էր, հիմի դզած է, իդեալական կանգնած է, ստեղ ֆառի տակը բացված դուրս եկած էր շիթը, հիմա իդեալական կայնած է, էս գիծը, նայեք ինչքան սիրուն է կանգնած, համաչափ սիրուն գալիս է մինչև վերջ, այ սենց կփեցավ, նույնը էս կողմը կռիլոն բարձր ցածր էր, հիմի կայնած է լրիվ, հավասար դիրքում իրար հետ, ֆառերի տակով մակով սաղ դզվել է, մի քիչ հեռու եթանք, տեսքը նայենք ոնց է ստացվել, այ սենց հիասքանչ BMW է դառը։ Էս էլ BMW-ի պատմությունն էր, լավ մնացեք, էլի կնկարեմ։